Sokol Media Group-ը ներկայացնում է։ Երբ ներկայացնում ես աշխարհի հնագույն կառույցներից մեկը, որը գործում է նաև մեր օրերում։ Երբ 21-րդ դարում ունես ասպետի կոչում եւ կրում ես կոչումից ողջ պատասխանատվությունը։ Երբ հայտնվում ես խոհանոցում առաջին անգամ, Մալթայի ինքնիշխան մարտական ուխտի դեսպան Ժան-Միշել Ուղուրլյանը աշխարհի խոհանոցում։ Հաղորդումն իրականացվում է Հայաստանի արտաքին գործերի նախարարության, Հայաստանի Սփյուռքի նախարարության եւ Երևանի քաղաքապետարանի աջակցությամբ։